Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Թաթոյան, երբ Նիկոլ Փաշինյանը ամեն օր հայտարարում է, որ այ եթե մեզ չընտրեք, պատերազմ կլինի, նույնիսկ ժամանակն է մատնանշում, մոտավորապես աշնանը, իրավապահ մարմինները այստեղ որևէ անելիք ունեն, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը երկու շաբաթ առաջ հստակ հայտարարեց, որ նոր սահմանադրությունում հղում չի լինելու հռչակագրին։ Հռչակագրից հրաժարումը ինչ է նշանակում Հայաստանի համար և, պարոն Թաթոյան, Նիկոլ Փաշինյանը, թիմակիցները, այդ թվում նաև ԱԺ նախագահը, ասում է, որ արցախահայերը պետք է հրաժարվեն Արցախ վերադարձի իրավունքից։ Այդ ո՞ր իրավունքով են Հայաստանի իշխանությունները նման հայտարարություն անում։ Շնորհակալություն։ Առաջին հարցը իրավապահ մարմինների անելիքների հետ կապված։ Իրավապահ մարմինները այստեղ ցանկացած պարագայում իհարկե անելիք ունեն և պետք է ուսումնասիրության ենթարկեն, ավելին իրավապահ մարմինները նա որ այդպես դիրքավորում է իրեն որպես իրավապահ մարմինների գործառութային առումով նրանց ղեկավար, նա նրանց ղեկավարը ամենավերջին չի և իրավապահ մարմինները, ես կարծում եմ, այո, պետք է ուսումնասիրության ենթարկել այս ամենը։ Հիմա և որովհետև սրանք ուղիղ Հայաստանի պետական շահերին հակասող հայտարարություններ են և գործողություններ են, ավելին դրանք հնարավոր Հայաստանի նկատմամբ ագրեսիայի նպատակների դեպքում, օրինակ Ադրբեջանի, սրանք միայն օգնելու են Ադրբեջանին և մեզ դժվար վիճակում են դնելու, երբ մենք գնանք, օրինակ, հայտարարենք միջազգային ասպարեզում և այլն, որ ասենք Ադրբեջանը հակառակը ինքն էր այդ դիրքերը ամրացնում, ճանապարհներ կառուցում և այլն, ստացվում է ունենք իշխանություն, որը ամբողջությամբ հերքում է, չկան, մինչդեռ այդ ամենը կան փաստերով։ Հիմա սահմանադրության հետ կապված, տեսեք, սահմանադրության հարցը ես պատահական չասեցի, որ այստեղ Նիկոլ Փաշինյանը թակարդի մեջ է դնում մեր հասարակությանը, երբ այս հարցը բերում է օրակարգ։ Նա նախ սա բացառապես Ալիևի պահանջ է և սա որևէ միջազգային հիմք չունի։ Խաղաղության այսպես կոչված պայմանագիրը անգամ որ նախաստորագրվել է օգոստոսի 8-ին, չէ, Վաշինգտոնում, այնտեղ հստակ ամրագրված է, որ իրար ներքին գործերի չեն միջամտում կողմերը, բայց տեսեք, Ադրբեջանը ակնհայտ միջամտելով ինչ պահանջներ է առաջադրում։ Եվ Նիկոլ Փաշինյանը հանձն է առել դա անել, լինելով Ալիևի կամակատարը, կամ ինչպես ես ասացի, Ալիևի տասոշիկը։ Սա ակնհայտ թակարդ է, ինչու՞։ Որովհետև եթե պատկերացրեք, սահմանադրությունը դրվում է հանրաքվեի և մեր ժողովուրդը քվեարկում է այդ հանրաքվեի օգտին, որովհետև Նիկոլ Փաշինյանը աղերսում է, ամեն օր լաց ու կոց է դնում և այլն, պատերազմից է խոսում, սպառնում է, այս կողմ, այն կողմ, պատկերացրեք, ինչ որ մի ձև ընդունվեց։ Սա նշանակում է, որ էլի նորից մենք ընկանք Ադրբեջանի այսպես նվաստացած վիճակում, ինչ ասում է Ադրբեջանը, անում ենք և այլն։ Հիմա պատկերացրեք, եթե մեր ժողովուրդը մերժում է, որը մեծ հավանականությամբ, և ինքը շատ լավ գիտի Նիկոլ Փաշինյանը և Ալիևն էլ շատ լավ գիտի, որ մեծ հավանականությամբ մեր ժողովուրդը մերժելու է այդ հանրաքվեն։ Ստացվում է, որ մեր Նիկոլ Փաշինյանը խաղաղություն էր ուզում, իրենք բոլորը խաղաղություն էին ուզում, մեր ժողովուրդը պատերազմ ա ուզում։ Եվ էլի մեր ժողովրդից դարձնելու են պատերազմ ուզող ժողովուրդ։ Առանց էդ էլ ամեն օր քարոզը գնում է, որ մենք բարբարոսներ ենք, չենք կարողացել խաղաղ ապրել, չգիտենք խաղաղ ապրելու ձևերը որոնք են, էլ հələ մի հատ էլ անընդհատ հարցազրույցներում շեշտում են, բանը Ջավախքը, բայց մերը չի, Արցախը, բայց մերը չի, մյուսը, հա, բայց մեր ժողովուրդը այդ ե՞րբ ա, օրինակ, հավակնություններ ունեցել Վրաստանի Ջավախքի նկատմամբ։ Մեր հայրենակիցները այնտեղ ապրում են, բայց ե՞րբ այդ, երբևէ այսքան ժամանակ որևէ մեկը լսել ա, որ նման բան, կամ պետական որևէ, ասենք, քաղաքականություն երբևէ լինի, կամ Արցախի հետ կապված, Արցախի հետ կապված հստակ ուզում եմ նշել, որ արցախցիների վերադարձի իրավունքը մեր կարևորագույն քաղաքական ուղղություններից է, և արցախցիների հարցը Հայաստանում առհասարակ երկու ուղղությամբ պետք է դիտարկել։ Մեկը արցախցիների իրավունքները Հայաստանում, արժանապատիվ կյանք, սոցիալական արժանապատիվ պայմաններ, բնակարանային ապահովություն, ոչ թե ժամանակավոր, այլ մշտական լուծումով, հատուկ բնակավայր նաև նախատեսելով, անհատական մոտեցումներով մեր արցախցիների հայրենակիցների նկատմամբ, բայց նաև արցախցիների վերադարձի իրավունքի կարևոր հարցի բարձրացում, որը Հայաստանի շահերից է, անվտանգության շահերից է նաև բխում, իսկ սա վերադարձի հավաքական իրավունքի մասին է խոսքը, որը ամրագրված է հիմա, գործող իրավունք է Արդարադատության միջազգային դատարանի որոշման 2023 թվականի նոյեմբերի 17-ի, 2023 թվականի հոկտեմբերին ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը հատուկ հայտարարություն տարածեց, որին միացել է իմիջիայլոց նաև Հայաստանը եւ միացել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ, Ամերիկայի պետդեպը, Կանադան, ԱԳՆ-ի մակարդակով, Շվեյցարիան, Եվրամիության խորհրդարանը եւ այլն։ Այսինքն սա միջազգայինորեն գործող իրավունք է, որը պետք է, այո, անպայման առաջ տանել։ Հիմա նաև պատերազմի հետ կապված, ներողություն, սահմանադրության հետ կապված անկախության հռչակագիրը, որ ասում է հանենք։ Անկախության հռչակագիրը մեր, այսպես ասեմ, մեր կառավարման ժամանակ երբեք նախ օտար պետության պահանջով սահմանադրության փոփոխության հարց չի դրվելու։ Դա բացառվում է, որովհետև դա հենց քո անկախության, ինքնիշխանության կարևորագույն ցուցիչն է։ Մեր անկախության հռչակագիրը ոչ մի կապ չունի իրենց հորինած տարածքային պահանջ լինել չլինելու հետ։ Մեր անկախության հռչակագիրը պարզապես ամրագրում է հայ ժողովրդի, մեր սերունդների, մեր պապերի դարավոր իղձերի արտահայտությունն է, իրականացումը, որ մենք ի վերջո ստեղծում ենք հայոց պետականություն։ Եվ մեր անկախության հռչակագիրը հիմնված է այդ նվիրական արժեքների վրա, եւ դա ոչ մի կապ չունի ոչ պատերազմի, ոչ կոնֆլիկտի, ոչ մի բանի հետ։ Այդ հարցը, որ Նիկոլ Փաշինյանը առաջ է բերել, հիմա տանում է Ադրբեջանի պահանջի հիման վրա, նորից էլի դրա պատճառը նրանց ստրատեգիական անկարողությունն է։ Սա շատ կարևոր է, ես ընդհանրապես կառաջարկեմ, կխնդրեմ, որ դուք էլ լայնորեն տարածեք սա, որովհետև նրանք, նա իսկապես նրանք ունեն ռազմավարական, նրանք մեկ ծրագիր ունեն, ռազմավարական անկարողություն եւ բնականաբար ձախողում մեր երկրի պաշտպանության ու անվտանգության։ Ես ընդհանրապես նաև լրագրողներին կխնդրեի, որ երբ դուք նրան տեսնեք, երկու հարց է պետք տալ։ Առաջինը, ինչ է կարել վերջին 6 տարիների ընթացքում, որը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներից էլ շատ է, դուք ինչ եք արել, որ որևէ երկիր անգամ չմտածի Հայաստանի նկատմամբ, ռիսկ չանի մտածի Հայաստանի նկատմամբ ագրեսիայի մասին, եւ երկրորդը, ինչու է այսքան տարի ձախողել մեր երկրի համար զսպման կարողությունների ձևավորումը։ Այս երկու հարցը, եւ այստեղ շատ հստակ է, որ նրանք այս 6 տարվա մեջ չեն կարողացել ստեղծել այդ զսպման կարողությունները, դրա համար էլ հիմա պատերազմի սպառնալիքը օգտագործում են որպես շանտաժ մեր ժողովրդի համար, որ ազդեն ներսում քվեի, ընտրողի քվեի վրա։ Նրանք պատերազմը բերել դարձրել են մեր երկրի ներքին ընտրություններում գլխավոր գործոն։ Ադրբեջանին դարձրել են մեր երկրի գլխավոր գործոն, պատերազմի սպառնալիքով շանտաժ են անում մեր ժողովրդին։ Այ սա է իրական գնահատականը նաև։